Սիրով ասում ենք Բարի Լույս, նրանց ովքեր շաբաթ առավոտյան ունկնդրում են Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը։ Ասում ենք Բարի Լույս, ողջունում ենք բոլորիդ եւ շատ ուրախ ենք, որ այսօր օրը աշխատանքային է։ Ասեք ինչի, որովհետեւ մենակ մենք չենք աշխատում, դուք էլ եք աշխատում եւ շատ հաճելի է, որ աշխատավայրում նաեւ դիտում եք մեզ, լսում եք մեզ, որովհետեւ մեզ ոչ միայն կարող եք լսել, այլեւ դիտել Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջի միջոցով։ Ես հենց հիմա այնտեղ մուտքը գործեմ եւ կփորձեմ նաեւ մեր լայվը տեղադրել երաժշտական առավոտ Facebook-յան մեր էջում, որպեսզի դուք կարողանաք ընտրություն ունենք։ Բայց կարծիքներ, կոմենտներ, բացականչական նշաններ, սրտիկներ, ծաղիկներ, փուչիկներ Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջի լայվի ներքո եք տեղադրում, իսկ դրանք այսօր հաստատ կլինեն, որովհետև նրան դուք շատ եք կարոտել։ Նա կարելի ասել վերջին տարիներին այսպես դաթար է վերցրել ստեղծագործական։ Բայց շատ պատճառաբանությունը շատ արդարացի է այդ դաթարի։ Այո, վաստակաշատ մայրիկ է դարձել։ Շատ հաճելի, քաղցր, անուշիկ, բայց չի փոխել իր տեսակը։ Ամեն դեպքում ես այդ կարծիքին եմ։ Դե հա, ու արտակնապես էլ չի փոխվել, ասած ես։ Մեջպես է։ Այո, կարելի ասել տարիները նրա վրա չեն ազդել։ Բացարձակ չեն ազդել, նա նույն գեղեցկուհին է, նա նույն աղջնակն է։ Ժպտեր ես, անուշիկ, քաղցրիկ, մի խոսքով ինչքան լավ բան կա կարող ենք ասել, չէ՞։ Հա, կասենք, ամեն ինչ արջևում է։ Ռադիո համերգն է արջևում իրականում, կենթանի կատարումներով բենդը եւս տեղում է եւ կարելի ասել դաթարից հետո քիչ անց կպարզենք, սա առաջին այսպես կենթանի մեծ ելույթն է եթերային, եղել են նման ելույթներ թե ոչ, եւ այս պահին սիրով ուզում ենք ասել Բարի Լույս Հասմիկ Կարապետյանին։ Մենք ծափարում ենք Հասմիկին։ Դե հիմա մենք կճշտենք բեմական անունով Հասմիկ Կարապետյան բնականաբար, բայց Հասմիկ փոխվել է Բարի Լույս։ Հասմիկ Բարի Լույս Հասմիկ Կարապետյան գծիկ։ Ո՞նց ենք հիմա քեզ ներկայացնելու։ Հասմիկ Կարապետյան։ Ես իրականում շատ շնորհակալ եմ, քեզ խոսքերի ինձ հասցեագրում, ես այս տարիներ անմիջապես լսում եմ, շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ դեր կարողանում եմ չի երևում։ Չկա, ընդհանրապես չի երևում, ասենք։ Նույն Հասմիկ Կարապետյանն է ժպտերես, պոզիտիվ, եւ առասարակ քո մարդ տեսակը այդ տարիների ընթացքում, նաեւ շոու բիզնեսային այդ ճանապարհներով անցնելիս չփոխվեց։ Ես գիտեմ, քո շրջապատում եղան եւ խանգարողներ, եւ լավ, եւ վատ մարդիկ, ամեն ինչ եւ չարություն փորձեցին անել, բայց դու մնացիր։ Արի վատ բաները չխոսան կարողոց։ Հասմիկը մնաց նույնը, սա շատ կարեւոր գիծ է։ Հա, էլի ինչ մի անգամից սկսեցի։ Մենք կզրուցենք, մենք դեռ այսօր ինտելեկտուալ զրույց կունենանք Հասմիկ ջան։ Բնականաբար, այլ ընտրանք չկա։ Ես առաջարկում եմ սկսենք մեր ռադիո համերգը եւ ինչից ենք սկսելու։ Չէ, արի մի անգամից չսկսենք մեր ռադիո համերգը, մենք մեր ռադիո լսողներին ժամանակ տանք, որպեսզի հարմարավետ տեղավորվեն, հետո Հասմիկին էլ ժամանակ տանք շունչ քաշի։ Վերջո վաղ առավոտ է, մի քիչ ձայնը պիտի բացվի եւ այստեղ մենք փորձենք հասկանալ ամեն ինչ նորմալ է թե ոչ։ Դուք տեսնեիք Հասմիկը մի ձեռքում զգեստը, մի ձեռքում պայուսակը, շնչակատուր մուտ գործեց ռադիոտուն եւ նաեւ նա չուշացել։ Նա ճիշտ ներկայացել է։ Նա ճշտապահ է, մի մոռացիր, երկու երեխայի մայրիկը չի կարող ժամանակը ճիշտ չհաշվարկել մեզ մոտ։ Մի փոքրիկ բալիկիս տղայի։ Ուհու։ Բերել էստեղ Գրիգոր։ Ինչու չբերեցիր։ Խղճացի ձեզ, որովհետև դե կարող է համերգը խափանվեր համերգը։ Եվ մի կերպ էսպես դասավորեցի ամենից եւ եկա։ Հասմիկ ջան, ես ուզում նաեւ դու մեզ ծանոթացնես քո բենդի անդամների հետ, ես տեսա տղաները շատ խելոք լուրջ նստած են բոլորը։ Նրանք շատ լուրջ տղաներ են։ Զգացում է ճիշտն ասած, ու շատ կարևորը համեր։ Միջայլոց ես չգիտեմ, երևի թե որ ասում են ուշ լինի, նուշ լինի, ես բավականին երկար դաթարից հետո այդպես շատ պատահական ստացվեց, որ շատ արագ ձևավորվեց այս խումբը, այսինքն տղաները շատ արագ օպերատիվ հավաքվեցին եւ ուզում եմ այսօր ասել, որ ես այդ հարցով դիմել եի, ուրեմն Աշոտին, Աշոտին Ոսկանյան, պերկաշն, դրամս, խնդրեմ ճանաչել եւ սիրել, չնայած ինչպես գտար Աշոտին, հետո շարունակություն։ Աշոտն ինձ օգնեց, որպեսզի Հասմիկ ջան, խնդրում խոսափողի մեջ խոսք։ Այո, Աշոտն ինձ օգնեց, որպեսզի շատ արագ տղաներին հավաքենք եւ ստեղծվի նվագախումբը, որտեղ ես արդեն շատ լուրջ տրամադրվել եի հանդես գալ կենթանի նվագակցությամբ, կարծում եմ դա Սպասում եմ երկրորդ բալիկը ծնվեր, մեծանա, որոշեցին արդեն
վերջ, նվագախմբով վերջացավ։ Այո, մի քիչ մեծանամ եւ այդ ամեն ինչը Աշոտի օգնությամբ շատ արագ կազմակերպեց եւ ես շնորհակալ եմ բոլորին, որովհետեւ տղաներն էլ էսպես շատ լուրջ մտեցան այդ հարցին եւ մենք արդեն մայիսի սկզբին հավաքվել ենք եւ մայիսի վերջում արդեն ունեցանք մեր առաջին մենահամերգը։ Մեր Երևանի ժամանցային այո, դե գիտենք, որ հիմա այն ժամանակը շրջան է, որ ակումբներն են շատ ակտիվ։ Այո։ Ես էսպես ուղղակի ներկայացնեմ տղաներին, ուրեմն բաս գիտար Հովանես Նալբանդյան, Զափարեկ, գիտար Հովանես Մելքումյան։ Հովանեսներ, երազանք պահենք։ Այո, դե ինչպես արդեն նշեցի, Աշոտ Ոսկանյանը եւ ստեղնահար Էդգար Խաչատրյան։ Կարմիր ստեղների մոտ նստած։ Այո, Էդգար Խաչատրյան։ Կարմիր գունավոր։ Էդգար Խաչատրյանի եղբայրն էլ ապակուց այն կողմ ապահովում է անխափան եթեր որակյալ ձայն, որովհետեւ եթե նրանք չլինեն այնտեղ աշխատող, ինչ էլ էստեղ անենք, այդպես չլինի որակյալ ձայնը։ Պրոֆեսիոնալիզմը այնտեղ է նաև։ Այո, ես առիթ ունեցել եմ մեկ անգամ համագործակցելու, շատ գոհ եմ այդ պատճառով շատ։ Բա մենք ինչքան գոհ ենք հասկացել։ Պատկերացնում եմ։ Ստեղծվեց Քարյակ, Քարյակ, որը դեր անուն չունի, այսինքն Hasmik and Company։ Ոչ, այսպիսի բաների մասին դեռ չենք հասել մտածել։ Hasmik եւ ընկերները, չէ՞ լինի։ Կարծում եմ այս դեպքում, քանի որ ես ինձ համարում եմ այսպես հեղինակ կատարող, ինձ թվում է ինձ պետք չի այդպես Hasmik եւ Լավ, H, H and Co. Բայց ինչ ես հորինում։ Առաջին տարը Hasmik։ Դե տղաներին կհարցնեմ։ Լսիր, խնայիր Hasmik-ին ու տղաներին, բայց ի դեպ անվճար մտքեր եմ առաջարկում։ Իմիչայլոս, եթե հետաքրքիր գաղափարներ ունեք, սիրելի ռադիո լսողներ, անունների հետ կարող եք գրել։ Մենք այսպես լավագույնները կընտրենք եւ կներկայացնենք, այսինքն նրանք կարթան կընտրեն։ Այո, ի՞նչ ոչ։ Դա պատետի մեջ է մտնում այսօր Հասմիկ ջան, անվճար, մենք ամենը կտրամադրենք։ Բոնուսը ստացեք երրորդը նվեր, չէ՞։ Շատ բարի եք, շատ շնորհակալ։ Դիսիր, այո, իրականում Հասմիկ ջան, եթե անկեղծ ասեմ, այսօր Տիգրանը շատ բարի է, չհաշված որ սովորաբար ամեն շաբաթ առավոտ, երբ մենք գալիս ենք աշխատանքի, մենք այդ ամբողջ ճանապարհը հաճելի է մեզ համար, որովհետեւ գրեթե մեքենա չկա ոչ աշխատանքային առավոտը, իսկ այսօր այսօր եկել են տանկերը ենթարկվեցին կարմի լույսերից եւ մեքենաների քանակությունից, ինչպես ասում, բայց հասան, կարեւորը մենք էլ հասանք եւ հանդիպեցինք Հասմիկի հետ 1600 տարի չենք տեսել։ Ի դեպ, Մարկար Մարկարյանն է գրել։ Երիտասարդ ենք մենք։ Այո, այս ձայնը շատ էինք կարոտել։ Շնորհակալ եմ Հանրայինին, Հասմիկ, քո ձայնի մասին է խոսքը։ Ինչ լավն եք պոզիտիվ մարդիկ։ Վարդան Սմբատյան, շնորհակալ ենք։ Այո, մենք փորձում ենք պոզիտիվը միայն սփրել։ Արմեն Աբրահամյան, բարի լույս մեզ բոլորիս։ Ողջունում եմ, բարի լույս, ուրախ եմ տեսնել եւ առավելևս սել ցանկացած երկ Հասմիկ Կարապետյանի կատարմամբ Տարինե Վարդանյանն է գրում, բարի լույս Լուսինե Տիգրան ջան, ես Հասմիկ Կարապետյան եմ ճանաչում, ձեզ բարի եթեր, այստեղ ասում եմ, ախր այսքան շատ երգել չի կարելի, խնայեք մեր Հասմիկին, արդեն հիմիկվեց, դեռ չի երգել, դեռ ամեն ինչ արջևում է, սպասեք, այստեղ ջեր ողջույն երգել, որ մարդիկ կարոտել են իմ ձայնը, որտեվ դա ինձ համար շատ կարևոր է։ Այո, որովհետև քո ձայնը շատ քաղցր է, յուրատեսակ տեմբրով, այդ բոլորըս գիտենք եւ հիշեցնում է հին ու բարի ժամանակները։ Այո, տանում է։ Այդ հիմա ասում եմ, որ այդ հին ու բարի ժամանակները փոխվեն նորովի ժամանակներով։ Դե ամեն ինչ քո ձեռքում է։ Ավելի խարմ, ավելի հետաքրքիր։ Տեսնենք, տեսնենք, աշխատում եք։ Ես ուզում եմ, որպեսզի ռադիոլոսողները տեսնեն այն զգեստը, որը ձերքում բռնած Հասմիկ Կոստյումն է, որ քեզ պիտի գեղեցկացնի, երբ ես քեզ տեսա, ինչպեսի հայտնի ֆիլմը կա, կոստյումն է, որ քեզ պիտի գեղեցկացնի։ Իրականում ասեմ, շատ գեղեցիկ, այսպես ողջույն եղավ, երբ մենք նոր էինք եկել, Տիգրանը հերվից տեսավ, որ Հասմիկը գալիս է, սլացավ, դուռը բացեց նրա համար, եւ այդպես ջերմ ողջույն, Կարմիր Գորգեին բռնել։ Այո, եւ դու ես, ես տեսա քո ջանքը Տիգրան։ Աշխարհի ջենթլմենն են, մենք գիտենք դե դրա մասին, ես չէ որ պիտի ասեմ։ Իմանում ենք նրա ջանը։ Ես ուզում եմ գսել Հասմիկին, արդեն չգիտեմ ինչպես դուք, նաև ռադիոլսողները եւս Հասմիկ ջան, կարծում եմ արդեն դու այսպես ադապտացվեցի։ Շունչքաշեցի։ Շունչքաշեցի, ադապտացվեցի։ Ինչքան արդեն 10 րոպե զրուցում ենք վերջո եթերում։ Այստեղ ասում են որ շատ էին կարոտել քեզ Հասմիկ։ Բա որ երկը լսեն հիմա ինչքան կարոտել են։ Ես շատ շատ շնորհակալ եմ։ Ամենաբարի առավոտը, արդեն լավ էմոցիաները զգում են մեր ռադիոլսողները եթերից այն կողմ, իսկ դա ամենակարևորն է ինձ թվում է, որ էներգետիկան կարողանում ենք փոխանցել։ Ինչ կերկես մեզ համար վերջապես։
Ես այսօրվա համար ընտրել եմ այն բոլոր ճանաչված եւ արդեն սիրված երգերը, որոնք որ մարդիկ գիտեն, կարող են ինձ հետ երգել եւ գնալ ընկնել այդ հետաքրքիր տարիների գիրկը։ Օհո, ռետրո ինչ-որ էլեմենտներ, այո։ Նոր բաներ չկան, դա ես դիտմամբ եմ այդպես արել, նոր երգեր եւ որոշ քավերներ կարող են գալ եւ ունկնդրել այլ համերգներ։ Նորը վճարովի է անում, որ դուք Նորը վճարովի։ Նորի համար պետք է վճարեն։ Անվճարն էլ սա է, սելերադի մասով։ Հա, բայց մի րոպե, սիանալի անվճար է։ Ճիշտ է, անվճարը, հասկանու եք, լուսավորը։ Իրականում հասկացա, որ շատ կարոտել ենք այդ երգերը, ու իսկապես հաճույքով ենք լսելու այդ երգերը։ Ես միանգամից հիշեցի Անդրևը, հիշեցի, այո, ես դա եմ ասել։ Անդրևի ռեմիքս, ես չգիտեմ, երևի թե անթիվ անգամներ հաղորդվել է հանրային ռադիոյով, հատկապես ռեմիքս տարբեր։ Ասեմ ինչի ռեմիքս։ Ավելի էներգետիկապես, շատ ավելի ուժեղ։ Ոչ, ավելի տեխնիկական հարց կար, շատ երկար էր եւ մեկ։ Այո, այո, ռեմիքս տարբերակը երկար էր, դե պարում էին մարդիկ։ Եվ ռիթմիկը դրամատրուսաբ եւ ունենում էինք երբ 5 րոպեանոց էս։ Մենք շունչ էինք քաշում այդ ընթացքը։ Այո, այդտեղ երկում էր Հասմիկ Կարապետյանը Անդրևի ռեմիքսը։ Ես դա ի նկատի կունենամ, հետագայում շատ երկար երգեր կգրվեն ձեզ համար, հատուկ Անդրայինի համար։ 5 րոպեանոց։ Ոչ միայն Անդրայինի, ուղղակի մենք ենք անկեղծ բարձրացնում դրամատրուսը։ Ինչ անկեղծ, Հասմիկ ջան, չէ, կարող ենք այլ 5 րոպեանոց գործ հաղորդել, բայց մենք քեզ ենք հաղորդում այդ։ Դե ո՞նց ասենք էլի։ Դե հասկանալի։ Հասկացա։ Հերթացա։ Ինչ եք լսելու հիմա առաջինը։ Եկեք իմ ամենա երկացանկի ամենասիրված, հա, ժողովրդի կողմից սիրված երգից սկսենք, այս բեմում, ինչը շատ դրամաբանական է։ Կարտո Հասմիկ Կարապետյանի։ Այո, այո, եւ հետո կանցնենք առաջ քիչ-քիչ, լավ։ Սիրով վայելում ենք, վայելեք։ Շատերը տնկնելու եք հաճելի հուշերի գիրք։ Ահա, հիմա մի վարքյան ես տրամադրվեմ։ Ահա։ Պատրաստ ենք, գնացինք։ Ah
Մենք ծափարում ենք, նաև ունենք ծափարողների մի մեծ խումբ այս պայմաններում։ Այստեղ եթերում ծափեր են հնչում իրականում։ Քեզ համար են հնչում այս ծափերը։ Քեզ համար։ Այստեղ քեզ համար։ Իրականում մի փոքրի գաղտնիք բացեմ, ես չգիտեի, որ այսքան տարիներ բեմում ընդհանրապես յուրաքանչյուր բեմում լինելով ես կարող եմ այսքան հուզվել եւ տղաներ ջան կներեք։ Ինչ է սարել։ Գիտեք ինչի։ Ես մի քանի բան շփոթեցի, նույնիսկ շփոթում եղա։ Չենք գացել նույնիսկ, այնպես որ այդպես, բայց հաճելի է, ես ինչ եմ ասում։ Հաճելի է, որ ես դեռ հուզվում եմ։ Նշանակում է ես դեռ պետք է այս հարթակում լինեմ։ Հասմիկ, հնարավոր չէ որ չհուզվեք, որովհետև բնույթով էմոցիոնալ, բնույթով հուզական մարդ եք եւ անհնար է ձերպես մարդը չհուզվի բեմում, եթերում։ Տեսակի խնդիր։ Այո, նաեւ տեսակի խնդիր է։ Խնդիր չի դա։ Դա յուրատեսակ է։ Ով չի հուզվում, անկախ տարիքից։ Ով չի հուզվում, ուրեմն շատ վատ է որ չի հուզվում։ Ուրեմն ինքը իր տեղում չէ։ Այո։ Այո, ասում են որ մարդ ինչքան էլ որ մեծանում է, ֆիզիկապես միևնույնն է հոգին երիտասարդ է մնում։ Ես կարող եմ ասել, որ ես այդ 18 տարեկան եմ, 18, չէ՞։ Մենք էլ այնպես չի որ դու մենակ ես, դու մենակ չես մենակ։ Ես շատ լավ գիտեմ։ Մեկը 17, մեկը 19, մեկը 20։ Ես որոշել եմ, որ երեկվանից, չէ, մի քանի օր առաջվանից հետո 22-ի վրա եմ մնալու, այլ չեմ գնալու առաջ։ Շատ լավ է, չէ՞։ Ասում ջան, մի փոքր էսպես փորձենք, հա, անցած տարիներին, հա, էսպես անդրադառնալ ամփոփ տարբերակով, հասկացանք, որ շատ բեղուն էին տարիները անձնական տեսանկյունից։ Այո։ Մայրացար, որ երկու բալիկ արդեն, հա, այսպես ընտանիք, մայրություն, երեխաներ, էլ ինչ փոփոխություն, հա, այսպես զգացիր այդ տարիները, էլ ինչ տվեցին քեզ այդ անցած տարիները։ Հա, ես կարծում եմ ամենակարևոր բանը, որ իմ մեջ փոխվեց, դա ավելացավ պատասխանատվության զգացողությունը։ Մի տեսակ մայրությունն ինձ ուժեղացրեց, ավելի ամուր դարձրեց, որպես կին, ավելի հասուն նաև, հա, ինչ որտեղ, հա, հասունություն եւ այո, հասունություն, իմաստություն, եւ ես, երբ որ աղջիկս ծնվել էր, Տաթևը, ես նայեցի նրան, ես շատ վախեցել էի, որովհետեւ հասկացա, թե ես ինչ մեծ պատասխանատվության տակ եմ, սկսած այդ պահից, որովհետեւ երբ կինը մայրանում է, ամեն ինչ փոխվում է իր մեջ, այսինքն մտածելակերպը, աշխարհայացքը, ուժը, համբերությունը, եւ մայրությունն ինձ սովորեցրեց համբերել։ Ես շատ անհամբեր եմ իմ բնույթով, որտեղ ուզում եմ ամեն ինչ միանգամից լինի, այսպես լավ լինի, ինչպես որ ես եմ ուզում, երազում եմ, բայց լավ է, որ ես մայրացա, որովհետեւ մայրությունն իմ մեջ շատ հետաքրքիր որակներ բացահայտեց, այո, մցրեց, բերեց ինձ համար իմ կյանք շատ հետաքրքիր որակներ, որոնք որ ինձ երբևիցե ոչ թե խանգարել են, այլ հակառակը օգնում են։ Ահա։ Առ այսօր։ Էնպես որ իմացիր մայրանալու։ Ես հիշում եմ, Հասմիկը շատ այո, անհամբեր ասաց այն ժամանակ, այ այս ամերգին ես պիտի մասնակցեմ, այստեղ ինչի ես չկամ, այտեղ ինչի ես չկամ, շատ էսպես ամեն արագ արագ այսպես արձագանքում էր Հասմիկը։ Չտպտիկ արագ անձնավորություն, բայց յուրատեսակ պարզությամբ, որը շատ կարևոր է, անմիջականությամբ ու պարզությամբ։ Այդ ամենակարևոր բանն է, որ մարդու ներսում ամեն ինչ մաքուր է։ Իսկ դա շատ կարևոր է։ Շնորհակալ եմ, եթե գիտեք ինչ, այո, այս կյանքում շատ դժվար է դա պահպանել, եթե նույնիսկ այդպեսին ծնվում ես։ Օրինակ, իմ կյանքում շատ բաներ են եղել, որ ես կարող էի կոտրվել, չարանալ, այլ որակի մարդ դառնալ, պարզապես, բայց ես շնորհակալ եմ Աստծուց, որ իմ հոգու լույսը շատ ավելի ուժեղ էր, քան այդ փոքրիկ ճղճիմ երևույթը։ Այո, հիշում ես հաղորդման սկզում, երբ ես ասացի, որ այ եղան, հա, խանգարողներ, բայց Հասմիկը չփոխվեց, այո, չի փոխվի, տեսակը չի փոխվում։ Նաև հումորը, հումորը չի վաստակում։ Կարևորը, որ ավելի մարդիկ դառնում են, գուցե գիտես, փորձություններից ավելի դառնում են խորիմաստ, ավելի հասուն են դառնում, դա եւս շատ կարևոր է, բայց տեսակը չի փոխվում։ Այդ կարևորը, մարդը պիտի կարողանա այնպես անի, որ տեսակը չփոխվի, չչարանա, իսկ մայրությունը միմիայն գեղեցկացնի։ Շատ լավ է, որ որոշ ժամանակ անց Հասմիկը արդեն վերադառնում է, վերադարձել է, կարող ենք այդպես ասել, բեմ, եւ իր հեղինակային կատարումներով է արդեն սկսում զարմացնել, եթե մենք այսօր կլսենք այն երգերը, որոնք լսում էինք տարիներ առաջ, ոմանք գուցե այդ երգերի ներքո սիրահարվում էին, սեր էին խոստում։ Ու դա կար։ Իհարկե կար։ Առ այսօր պատմում են, թե ոնց են այս երգի տակ սիրահարվել, տղան այս երգի տակ անակնկալ է արել, ինչ որ համբուրվել են, նույնիսկ այնտեղ բաներ են ինձ պատմում։ Անձրևի տակ։ Օրինակ անձրև երգի ներքո շատերը համբուրվել են։ Չգիտեմ այդ ինչ էմոցիա է այդ երգը տվել, բայց այդպես է եղել։ Ասում եմ, հումորի զգացումը տեսնում չես կորցրել, ես հիշում այն տարիներին, երբ ցանկ համերգեր եւ գրիմ
իմանոցում եթե ներկայ էր մի կարապետը, կար ուրեմն ծիծաղ։ Ծիծաղը եւ հումորը եւ լավ դրամատուրգություն ապահովված։ Ժպիտ կար, ամենակարևորը, ամենակարևորն այն է, երբ մարդը ժպիտ է բերում իր ներկայությամբ։ Բայց գիտեք, չէ՞, այսպեսի խոսք կա, որ ծաղրածուները իրականում ամենատխուր մարդիկ են։ Ես իմ շրջապատի համար միշտ եղել եմ շատ ուրախ, բոլորին ուրախացրել եմ եւ այլն, բայց եթե անկեղծ ասեմ ձեզ, հիմա մի քիչ ծայրահեղական կհնչի, բայց ես իրականում տխուր մարդ եմ, ես ուրախ մարդ չեմ։ Այնքան հասկանում եմ։ Հասկանում եք։ Բայց սիրում եմ ուրախություն պարգևել բոլորին։ Դե, շատ եմ սիրում։ Միայնության ժամանակ տխուր ենք, երբ շրջապատում ենք ընկերների շրջապատում, դառնում ենք աշխարհի ամենախենթն ու ուրախը։ Այո։ Ասպիսի շատ ես կարոտել բեմը, երկը առհասարակ այդ համերգային գործունեություն այդ դատում։ Եթե այս հարցը ինձ հղեք, օրինակ, մի քանի ամիս առաջ, այսպես էմոցիոնալ պորտկումներով կպատասխանեի, որ այո, շատ, ես արդեն մահամերձ եմ այդ առումով, բայց շնորհակալություն տղաներին եւ այս մայիսից սկսած մեր համերգային գործունեությանը իրականություն վերելու համար, որ արդեն ես եկել եմ իրականություն եւ կարոտ արդեն վերածվել է երազանքների եւ նպատակների։ Հիմա վերակենտանացման փուլն է գնում այս։ Անցանք վերակենտանացման փուլը, հա։ Լավ, երեխաների համար ինչ էր երկում, այ խնդրում։ Ինչպես էր փորձում այդ կոմպենսացնել։ Իսկ այն ասացվածքը կա Կոշկակարի Կոշիկը միշտ ցակե։ Այ ես ուզում եի ասել, Լուսինեն մայրը ինքը շատ լավ հասկանում է այդ առումով։ Իմ երեխաները միշտ լաց են լինում, երբ որ ես նախ իմ երկերն եմ միացնում։ Ոայ։ Հուզվում են։ Տղաս առհասարակ արգելում է, որ ես տանը երկեմ։ Ես նույնիսկ այս համերգային փորձերի համար, որ տան ուզեմ մի քիչ զբաղվել, հա, աշխատել ինքսինձ վրա, ասենք նոր երկեր են կնգրկում, վալենիվալ առաջին իսկ հնչուններից նա գալիս է վազելով փոքրիկ եւ այսպես շորիցս քաշում է ու այնպեսի ձայնով է գոռում, որ վերջ դաթարեցրու, ինքը չի սիրում, գրկում եմ, անջատում եմ, նոր ինքը հանգստանում է, չեմ հասկանում այն ինչ է, շատ պատնա իմ ձայն, ես արդեն չգիտեմ ինչ մտածեմ, որտեղ ասում են երեխաները հրեշտակներ են, դրանք այո, մայրիկը շատ սիրելի է, շատ սիրելի է, ուզում է, ասենց մի տեսակ հուզվում է տղաս, չի ուզում, որ ես երկեմ։ Կգա ժամանակ, երբ տղան ասի մայրիկ երկիր անդադար տանը, ես համոզված եմ։ Ես իմիջիալոց նկատել եմ, որ տղաս գրեթե բացարձակ լսողություն ունի, որովհետև 6-7 ամսեկանից այնքան մաքուր էր երգում այն երգերը, որոնք արտաբերում էր, լսում էր, ասենք հերոստատեսությամբ։ Ես պետք է իրենով, եթե ես իսկապես համոզվեցի դրանում, շատ կցանկանա, որ տղաս երգիչ դառնա։ Կցանկանաս իրոք։ Բայց միայն կցանկանաս, կթողնես նա։ Կցանկանամ, բայց ուղարկեմ այլ երգիր կայանալու այդ առումով։ Ոչ այդ։ Այսպես մանրամասներ, մենք դեռ կզրուցենք, մենք դեռ կզրուցենք Հասմիկ ջան, եւ սպասում ենք քո հաջորդ կատարմանը անհամբեր։ Եկեք ուրեմն, քանի որ խոսեցինք Անձրև երգի մասին, որ այդքան ուժեղացնելու սիրահարների վրա թողել, եկեք կատարենք Անձրև երգը, բայց նոր մեկնաբանությամբ, լավ։ Օ, այլ տարբերակով ենք։ Նոր, այո, վիճակի մեջ, այսպես ասեմ։ Սիրով վայելում եք, չեմ։ Անձրև. Մորացիր գիշերը թաց, երբ լուր դու գնացիր, կաթիլներ թրջում են Անձրևի, և բարում անվերջ մի բար, դրվում քնած երկրի, դու թրջիր Անձրև, դու թրջիր, և ոգին նրա դու թրջիր Անձրև, դու թրջիր բարելով, դու թրջիր Անձրև, դու թրջիր
Եվ օքիները դու մաքրիր, դու թրջիր անձրև, դու թրջիր բարելով։ Անձրևի տխուր երազներում թափարում եմ ես մենակ, և թափարում ես դու Անձրև 2021, սիրելի ռադիոլսողներ, սա նոր անձրև էր Հասմիկ Կարապետյանի ներկայացմամբ։ Դուք կրկին կարող եք այս երգի ներքո համբուրվել, ոչինչ չի խանգարում։ Այս երգի է, կարծում եմ, ավելի նոր շունչ եւ շատ ավելի հետաքրքիր ու քնարական, այսպես հա, մեղեդային։ Ես նոր էլեմենտներ հայտնաբերեցի այս տարբերակի մեջ, համ շատ ստացված, ես կարող եմ ասել։ Շնորհակալ եմ, փորձում եմ այդպես։ Այո, շատ։ Մենք շարունակում ենք տեղադրել ֆոտոներ, հենց այս պատմ։ Վիդեոներ, սթորիներում, այսպես ասած։ Այո, որպեսզի ռադիոլսողները տեսնեն։ Մենք աշխատում ենք էլի։ Այո, ես զգում եմ ակտիվ աշխատանք է երում այդ։ Շարունակեք գրել, արձագանքել, մենք բոլոր այսպես ողջույնները կփոխանցենք։ Այստեղ շատ ջերմ արձագանքներ կա, ի դեպ, եթե դեմ չեք մի քանիսը ընդ։ Ինչ են գրում թերթերը։ Թերթերը չգիտեմ, բայց մեր ռադիոլսողները, սիրելի ջերմ ռադիոլսողները, շատ ջերմ խոսքեր են գրում։ Բարի լույս Հայաստան աշխարհս, ջերմ ողջույններ մեր պոզիտիվ հաղորդավարներին եւ սիրելի Հասմիկին։ Մեկ օր առաջ եմ լքել հայրենիքս, բայց արդեն կարոտում եմ մեր արևոտ երկրից, հետո դժվար է հարմարվել որևէ այլտեղ, Ռուսաստանում արդեն խոր աշնան անպամած եղանակներին։ Ինչ գործ ունեք Ռուսաստանում։ Է, Արևիկ ջան, բայց ես պետք էր որ գնացիք։ Կոստանտին Աբգարյանը մեր հյուրն է եղել, ի դեպ, այո, երաժիշտ է, Հասմիկի ձայնը տանում է 2000-ականների լավ ու բարի ժամանակներ, հիշվող ու ինքնատիպ ձեռագ գրով երգչուհի, նոստալգիան հացեր բան է, ուրախ եմ որ վերադարձել է։ Իր համար գուցե, այո, ամենադրական հաղորդավարների ու հյուրին աշնանային ջերմ ողջույն, որքան գարուն կա Հասմիկի մեջ, որքան ամառ նրա ձայնում եւ որքան ձմեռային մաքրություն նրա հոգում, Արմինեն է գրել հովսեփյան։ Այո, այստեղ ամենահաճելի աշխատանքային առավոտ, ապրեք շատ լավներ, բարի լույս, երաժշտական առավոտ, պաչիկներ, սրտիկներ, շատ գեղեցիկ, թարմ առավոտյան ձայնով ոշտված Հասմիկ Կարապետյան, Սուսաննա Քաղցրիկյանն է գրում։ Արևիկը եւս հավելում է, որ Հասմիկ ջան տարիքի հետ ուղակի ավելի կերպես գնահատում անցած տարիները եւ նորով վերապրում, մանավանդ զգայուն եւ նուրբ մարդ է, ինչպես դուք։ Այստեղ ասում են չհնացող են Հասմիկի երգերը, Վարդանն է գրում։ Այո, ամենամեծ հաջողություններ։ Այո, այստեղ Լուսնյակ Երիցյանն ասում է, ոնց ենք կարոտել Հասմիկին, ողջույններս։ Ասում է Լուսնյակն, ասում է, դու միշտ երգիր, որ ձայնդ լսելի լինի, սիրում ենք ձեզ շատ շատ շատ։
Ես էլ ձեզ եմ շատ սիրում եւ նայուն արժեք է հաստատի երկերը ես կասեմ երիտասարդության համար նաեւ մեզ համար ավակ սերնդի համար մենք ավակ չենք մենք երիտասարդ արժեք բայց ամեն դեպքում այսօր մենք շրայել ենք այսօր մենք շրայել ենք շնորհակալ եմ դուք արդեն ինձ երես եք տալիս Տիգրան այնքան ոչ մենք գիտենք որ դու երբևից է դա քեզ վրա չի կարող ազդել մենք քեզ լավ ճանաչելով ենք դանում այնպես որ ռադիոլոսողները վստահ են որ մենք հենց այնպես ոչ մի բառ եւ ֆրազ այսպես չենք այո հենց այդպես է միշտ պետ այո լավ ես մի այսպես հարց ունեմ այ նա հիմա շատ շատերի մոտ եւս այդ հարցը գծակի ինչպես է հաջողվել այնուամենայնիվ տևական դատարից հետո պահպանել հա լավ մարզավիճակը եւ ձայնային եւ արտաքնապես ասում եք կարծես դուք չեք էլ բացակայել բեմից եւ շատ կարեւոր մի հարց հավելում Տիգրանի հարցին ինչ երբ որ կինը մայրանում է երեխաները ունենում կյանքը փոխվում է ամբողջությամբ ինչպես ինչ եղավ մի էսպիսի էլեմենտ պիտի լինի որ էսպես վերջ թափ տվեցիք եւ ասացիք վերադառնում եմ ինձ համար շատ դժվար է առանց արվեստի ապրել առանց ստեղծագործելու մասնավորապես որտեվ դա միգուցե իմ ինքնա ռեալիզացման ճանապարհն է աստված ինձ այդ փոքրիկ շնորը տվել է որպեսզի ես այն բոլոր բացասական հա ապրումները որ ունենում եմ իմ մեջ երկերի տեսքով են միշտ իմ դեպքում այդպես են դուրս եկել Ես ոչ ոքի դրա համար չեմ նեղացրել, չեմ վիրավորել, չեմ ըմբոստացել, երկեր են ծնվել։ Եվ պատկերացրեք հանկարծ այդ տվյալ մարդը զրկվում է այդ ամենից, բավականին երկար տարիների, հա, ընթացքում տուն, կենցաղ, ընտանիք, դա իհարկե շատ մեծ ցանկություն ունեի լավ ընտանիք ունենալու, եւ այն երջանիկներից եմ, երբ որ ես մի բան սրտանց ցանկանում եմ, դա ինչ որ ժամանակ հետո կատարվում է, որտեվ ես այնքան սրտանց եմ դա ցանկանում, չգիտեմ, ուժեղ շատ է։ Մի բարձրաձայնեք, մի ասեք։ Ընդհանրապես, որպես երևույթ եմ ասում, ես կարծում եմ բոլոր մարդիկ էլ կարող են դա։ Դա միայն ինձ մոտ չէ։ Պետք է մեծ համապատասխան էներգետիկան ուղարկում ենք դիեզեր, վերադառնում ենք։ Այո, եթե դա գալիս, մեր մտքերը, մեր խոսքերը բոլորը դառնում են մատերիա։ Ինչպես ասենք հայերեն, այո, նյութական են դառնում։ Եվ ես հանկարծ այսպես երբ որ առաջի բալիկից հետո էլի ինչ որտեղ տանելի էր այդ ամեն ինչը որովհետև ես գիտակցում էի առաջինն էր այդ զգացողությունները թարմ էին առաջին անգամ էի մարանում բայց այ երբ որ Գրիգորը ծնվեց երկրորդի դեպքում այնքան շատ է առ այսօր էլ ես կասեմ այնքան շատ է ծանրաբեռնվածությունը Եվ ես անտարբեր մամա չեմ, այսինքն ես իմ տեսակով ուզում եմ ամեն ինչ շատ լավ լինի, շատ ժամանակ տրամադրեմ երեխաներին եւ այլն։ Դու ես անում, չես հրավիրում։ Հիմնականում ես տականների։ Ես ունեմ իմ շատ սիրելի բարեկամը, Միկին, որը որ շաբաթ ընդամենը երկու անգամ գալիս է հոգետանում Գրիգորիս մասին, միայն որտեվ Տաթևիկս արդեն մանկապարտեզ է գնում, որպեսզի ես կարողանեմ աշխատել իմ աշակերտուհու հետ։ Հիմնական դերը դա է։ Գաղտնիկներ են բացվում աշակերտուհի կա։ Այո, ես ունեմ աշակերտուհի եւ փորձում եմ իմ տարիների կուտակված փորձը նրան փոխանցել։ Եվ դա էլ է ինձ ուշ տալիս ապրելու։ Իսկ ինչպես ստացվեց, ես ուղակի մի օր հասկացա, որ ես այնքան եմ հոգեպես դատարկվել, որ ինձ մոտ սկսվում է ռեգրեսի ճանապարհը, այսինքն եթե ես հիմա իմ սիրված աշխատանքով չզբաղվեմ, կամ ես կգնամ հոգեբուժարան, ինչպես ասում են։ Հոգեբուժարան։ Դե ես փոխաբերական իմաստով ասում եմ։ Հոգեբուժարանը կգայ։ Սկսվի շատ վատ երևույթներ ինձ հետ, ընկճախտ, ինչպես ասում ենք, դեպրեսիա, ինչ որ անընդհատ, այսպես չգիտեմ, մի անկյուն կա այստեղ, այստեղ հոգում, ասում են հոգին էստեղա, չէ, որ չի լծվում։ Ոչ երեխաները կարողացան այդ անկյունը լցնեն, ոչ ընտանիքը, ոչ ամուսինը, ոչ մայրս, ոչ հայրս, ոչ քույրը, ոչ մեկ։ Ոչ ընկերներս, այդ արվեստն է։ Եվ ես հասկացա, որ ես պարտավոր եմ ուղակի դա անելու։ Եվ այդ հետաքրքիր օրը, երբ որ Աշոտի հետ պատահական Աշոտի հետ խոսելուց էստեղ խոսեք, խնդրում եմ։ Վայ, հա, երբ որ Աշոտի հետ պատահական խոսեցինք, պատահականություն նպատակ կար անելու։ Մենք ես եւ Աշոտը միշտ խոսում ենք այդ մասին, որ պետք է հավաքել խումբ, պետք է արդեն սկսել երգել եւ այլն եւ այլն։ Բայց չեր ստացվում մի տեսակ եւ ես վստահ եմ, որ ամեն ինչին կա իր ժամանակը։ Ժամանակը հասունացավ, մի անգամից ամեն ինչ սենց իրար ետևից եղավ։ Ապրի Աշոտը նաեւ։ Այո։ Իսկապես ես շնորհակալ եմ նրան, որ պատահականությունների հավատում ես։
Ոչ, ես կարծում եմ, որ պատահականություններ չկան, յուրաքանչյուր մարդ որ գալիս է քոքյան ինչ-որ բանի համար է գալիս եւ յուրաքանչյուր իրավիճակ եւ թե ստեղծվում է, դա քո փոքր դասերն են, որոնք դու պիտի լավ սովորես, որ հետագայում արդեն ավելի հեշտ լինեն դասերը կյանքի, այո։ Հասմիկ, շատ հաճելի է, որ մենք չտեսանք տարիներ անց, այ հիմա գիրացած Հասմիկի, ինչ գիտեմ, ազերի այլ գույնով։ Նույն Հասմիկն է։ Լավ, նույնը չեմ, իսկապես նույնը։ Դե մի հասա, որ նույնը չես։ Լավ, նույն մարզավիճակում, նույն ժպիտով եւ կեցվածքով։ Մի րոպե, այստեղ մի լավ բան կա, նույն թիթիս Հասմիկը։ Այո, այո, այո։ Բայց ինչի եք պատմ կներես Հասմիկ ջան, ինչի պիտի պարտադիր երբ կինը երեխաներ է ունենում փոխվի ու դառնա ֆիզիոլոգիա ի վերջո։ Ոչ, ամեն ինչ կնոջ սերքերում։ Եթե չաշխատես քեզ վրա, կարող էր հիմա լինել։ Դե աշխատել է իր վրա։ Գիտեք ինչ, այսպես ասեմ, կա գենետիկա, եւ ես կարծում եմ ամենաուժեղ երևույթը դա գեներն են։ Ես այդ առումով երջանիկ եմ, որովհետև մեր գեներում կանայք գնալով ավելի են սիրունանում, քաղցում, ասում սիրունանում ավելի գեղեցկ, նո, կատարելագործվում են։ Եթե տարիներ առաջ ես նայում եմ իմ նկարներին, ես հասկանում եմ, որ ոչ, հիմա ավելի լավ է ամեն ինչ։ Ես որ ասեմ, հատուկ այդպես գնում եմ մարզասրահներ, որ դեռ ես այդ ժամանակը չունեմ, հասկանում եք, դեռ երեխաներս փոքր են։ Բայց ուրիշ տարբերակներ էլ կա։ Բայց սննդակարգով միգուցե, այո, երբ որ ես գում եմ, որ ինչ որ արդեն չափերն անցնում եմ, ես սիրում եմ համեղ ուտել, չեմ թաքցնում, եւ ես կարծում եմ նորմալ մարդիկ սիրում են համեղ ուտել։ Երբ որ մարդը չի սիրում համեղ ուտել, ինչ որ բան են չի իր հետ։ Զգայական այդ համեղ բաները բացակայված է։ Մի խոսքով, բայց իհարկե եթե ուզում ես պահպանել գեղեցիկ մարմին, նո, հնարավորինս, պետք է միանշանակ հետևես սննդակարգին, մարզվես, թեկուզ տանը, ինչ եթե կա ժամանակ, եւ ես կարծում եմ իմ գաղտնիկներից մեկ այն է, որ ես փորձում եմ միշտ դրական մնալ, այսինքն ես ինձ չեմ թունավորում բացասական բաներով, հիշողություններով, դա այսպես հանում եմ։ Եվ շատ ճիշտ ես։ Փակում է 7 կողպեքի ետևում։ Կան եւ այդ ֆայլը ջնջում ես։ Փակում է 7 դռների ետևում կողպեքներով, հետո այդ բանալիները գցում ես օվկիանոսը։ Այո, ինչպես արել։ Shift delay իրականում, ոչ թե delay, այստեղ ավելի լավ տարբերակ կա արդյունավետ։ Լավ, ինչ ենք լսելու հիմա։ Դե քանի որ կողպեքներից խոսեցինք, դռներից, որոնք փակում ենք եւ ես բանալին։ Այո, այո, այո։ Դրամաբանական է, չէ՞։ Դուրը իմ ետևի։ Այս լսում, ինչքան երկեր կան, որոնք կարող ենք այցեքարտ։ Իսկ դու ֆիքսում ես, որ մենք կարծում ենք հենց այս երկն է իմ այցեքարտը, ոչ թե այս բեմում, այլ ես գնում սիրելիս, այո։ Շատ են կոդեքում երկերը, շատ են այնը մտային ֆայթին։ Կար այդպեսի մի ոսկե շրջան իմ կյանքում, որ մի այն հիթեր էին ծնվում, չգիտեմ դա ինչից էր, երևի թե դա ինձ պետք էր, որպեսի վեր բարձրանամ, գիտեք ինչու, մի խոսքով։ Մի խոսքով։ Իրան ինձ հասկացա։ Այո, տեսահոլովակը հիշեցի նույնիսկ, Հասմիկ, այո։ Դե ինչ լսենք։ Այո, ես գնում եմ սիրելիս, եթե վերջնական գնում եք, ապա գնացեք, էլ իդ մի վերադարձ։ Տուրնել ցիկ փակեք։
Բրավո։ Նույնիսկ wow wow-ն չէ փոխվել, այլ հատված է լսում եւ ուզում են հիշել այդ տարիների։ Ոնց էինք կարոտել քո ձայնը, գեղեցիկ երգչուհի Արսեն Բաբայանն է գրում, Լուսնյակն ասում է ինչ անում է սիրով հավեսով արա։ Մոռանում ենք դեպրեսիաները, սթրեսները, մի խոսքով հիշիր, մենք ենք կերտում մեր ճակատագիրը, ուրեմն ամեն ինչին լուսավոր նայր ու ամեն օրվա հետ քո լույսը վայելիր, այո, այդպես էլ անում է, այլ տարբերակ չունի։ Ա, Սուսաննան ասում է, ես բացատրում եմ, ինչու ձեր տղան չի ուզում, որ դուք երգեք, այսինքն։ Ո՞վ է բանը, Սուսաննան։ Չգիտեմ, ասում է, իմ կարծիքով նա խանդում է ձեզ երգին։ Ո՜վ է տարբերակ է, ինչու ոչ։ Լուսնյակն ասում է, իմ սիրուն Թիթիս Հազմիկ ջան, դու չես պատկերացնում, ոնց ենք քեզ սիրում։ Եվ այստեղ չեմ կարող անուն ազգանունը կարդալ մեր օկտատիրոջ, այլ տարերով է, այլ, Մատեո, չգիտեմ մյուսը։ Անհասկանալի։ Չէ, ուրիշ լեզվով է գրած։ Գեղեցկուհի Հասմիկ, ձեր բոլոր երգերն էլ այցեք արդեն, որոնք միշտ արդիական են եւ չեն հնանում։ Շնորհավորում ենք վերադարձի առիթով, ձեր տեղը շատ երևում է։ Մատեո, եթե ճիշտ եմ կարդում ձեր անունը, միանալի է ուղղակի։ Դուք թևեր եք տալիս Հասմիկին հիմա ձեր գրառումներով, ձեր ջերմությամբ, չէ՞։ Մի ամբողջ դիեզերք, ասեի, թևերը այստեղ արդեն թույլ է հնչում, իսկապես ինձ համար շատ մեծ պարգև է, որ մարդիկ կարող են դեռ այսպես իմ երգարվեստին կամ ինձ վերաբերվել։ Նաև այն բանակը, որ հիմա հենց լայվին հետևում է, իդեպ ասեմ քիչ չէ, հետևորդների թիվը այս պահին, որ նաև լսում եւ դիտում են հանրային ռադիոյի այս ուղիղ եթերը։ Հետո դու էլ կդիտես։ Իմիջային առումով։ Այո, տեսագրված կլինի, հայրս անհամբեր սպասում է։ Այսինքն հիմա էլ կարող է հետևել Facebook-յան էջին, լայվը գործարկված է, այո, այնպես որ եթե մեզ լսում է FM հաճախականությամբ, նաև կարող եք դիտել Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջի միջոցով։ Ես ուզում եմ իմիջից խոսենք Հասմիկ Կարապետյանի։ Իմ այդ առումով դու այդքան էլ համարձակ չես եղել նաև հասկաներին։ Բայց ինքը ինքն է եղել։ Ես չեմ հիշում այ Հասմիկին գունա թափված, չգիտեմ, այլ գույնի մազերով կամ կտրուկ իշխոր կար սանրված, հետո երկար Հասմիկ այ։ Ինչի՞ միայն սանրվածքով է, որը։ Չէ, ես այս սկսեցի սանրվածքից նաև գունային առումով, հա, զգեսները բեմական այ։ Այո, այո։ Դու այսպես մուկ սևի մեջ ես եղել եւ վարսերը եւս մեծ փոփոխություն չէ։ Ես մուկ սևի մեջ տեսա, ասենք։ Չէ, այդպես չի, Տիգրան ջան, որ գույներ եղել են անընդհատ։ Չէ, բայց սևը շատ սիրել եմ միշտ, այո, որովհետեւ միգուցե տեսակով ավելի այսպես չեմ ուզում ասել պահպանողական, որովհետեւ ես ինձ պահպանողական այդքան էլ չեմ համարում։ Ես նույնիսկ ասեի, շատ-շատ առումներով բավականին ազատ եմ մտածում ավելի եւ լայն։ Բայց բաներ կան, որ ես գիտեմ, որ ինձ ուղղակի չի սազում։ Օրինակ, հա, ինձ երբեք չի սազում բաց գույնի մազեր, երբեք չի սազել։ Ես ինձ շատ անհարմար եմ զգում։ Մեկ անգամ եմ փորձել եւ հասկացել եմ, որ դա իմը չէ։ Սևը սիրում եմ, որովհետեւ սևն ինձ համար շատ խորհրդավոր գույն է։ Ես սևի մեջ այլ գույներ եմ տեսնում իրականում։ Նայել է պետք ուղակի Տիգրան։ Այդ կարճ սանրվածքով Հասմիկ, ես ուզում հիշել քեզ։ Ես կարծես բայց տեսնում եմ։ Ամենակարճ եղել է այսպես միգուցե։ Այդերի ճապսով։ Դա արձագանքի տարիներին էր, եթե չեմ սխալվում։ Արձագանքում ոչ երկար էր, հետո կարճացավ, բայց ես ինչ որ փոփոխություններ արել եմ, այնպես չի որ ընդհանրապես չեմ արել։ Միգուցե դու այդ պահերն ես բաց թողել։ Դու ընդհանուր առմամբ ես նկարագիրը տեսել։ Այո, գլոբալ էսպես, գլոբալ։ Այո, այո, գլոբալ առումով դու ճիշտ ես։ Այո։ Հասմիկ, այ արձագանքը հիշեցի, կապը կա այսօր այդ տարիների գործընկերների հետ, գիտեմ շատերը չեն երգում, շատերը այսպես հեռացան, շատերը մնացին, այնպես դու ում հետ կապ ունես այսօր։ Պիտի լինեմ անկեղծ եւ ասեմ, որ այսպես անձնապես ոչ մեկի հետ կապ չմնաց, ոչ թե չմնաց ինչ որ պատճառներով։ Ուղղակի։ Պարզապես կյանքը այդ ճանապարհովից տարավ։ Անցած բոլորը, այո, հերո։ Այած մնացել են վառ հիշողությունները, մնացել է այն շնորհակալության, հա, այդ զգացողությունը, որտեղ առաջին քայլերս մնացել, գիտես, այ նաև շատ քո գործընկերներից մի քանիսի հետ եւս առիթով շփվելու, բոլորը չէ որ ասուն, այ մենք շնորհակալ ենք այդ տարիների արձագանքին։ Չէ, ես շատ շնորհակալ եմ, որովհետեւ առաջին քայլերը շնորհակալ ենք արվել։ Շնորհակալ, ես չեմ կարող դա մոռանալ, որ Եղիշե Պետրոսյանը եւ Արտավազ Բայցյանը լսելով իմ հեղինակային առաջին երգը հավանություն տվեցին եւ իմ մեջ տեսան այդ ուժը, հա, առաջ գնալու, զգացին, որ կարող եմ եւ ինձ համար հարթակ տվեցին այդ ամենը։ Ես ուզում եմ Բոհեմ փառատոնը համալ։ Այո, Բոհեմ հեղինակային փառատոնից է սկսել։ Հասմիկ Կարապետյան, այո, այդ առաջին քայլերը, սա շատ կարեւոր գիծ է։ Դրանք հյուրատեսակ հիշողություններ է։ Շնորհակալ է։ Սա շատ կարեւոր գիծ է։
թե լինել շնորհակալ։ Դա կարծում եմ մարդկային այդ բնավորության հատկանիշներից ամենակարևորն է։ Անշնորհակալ մարդը ըստիս հնարավոր է շատ ու շատ վատ եւ բացասական քայլերի ունակ լինի գնալ։ Բայց մի բան ասեմ, այդ շնորհակալ լինելը այնքան սովորական պիտի լիներ։ Պիտի չզարմանայինք, որ մարդը շնորհակալ է։ Հենց դա է խնդիրը։ Օրինակ ինքը այնքան բնական պիտի լիներ։ Այդպես էլ պիտի լիներ։ Մենք պիտի զարմանայինք, որ մարդն անշնորհակալ է, այլ ոչ թե զարմանանք, որ շնորհակալ է։ Ցավոք սրտի մեր ժամանակներում զարմանում ենք, երբ շնորհակալ են լինում մարդը։ Այդ դրա համար էլ կարծում եմ մեզանից յուրաքանչյուրը, երբ գտնում է շնորհակալ եւ իրպես լավ էներգետիկա եւ ջեր մարդկանց ուզում է ամուր բռնել, իր կողքը պահել եւ բաց չթողնել, շրջապատել իրեն հարմար արժեհամակարգի առումով մարդ անց ու ձիգ-ձիգ պահել ու փայփայել որպեսզի կյանքը ջերմությամբ լեցնի նաև իր կողքի մարդկանց շնորհ։ Այո։ Մենակ ոչինչ չես կարողանել ի վերջո։ Մենակ ոչինչ չենք կարողանել ի վերջո։ Այո, նշանակ թիմային աշխատանք։ Թիմային աշխատանք, ընկերական շրջապատ, ինչ ընկերությունն է, իհարկե, շատ կարևոր։ Այո, ես էլ շատ ընկերասեր մարդ եմ եւ չեմ կարող առանց շփման ապրել։ Խելագարվենք, ինձ թվում է, հատկապես կանայքս։ Մասնապես հիմա մեր դժվարի ժամանակներում։ Այստեղ մեր ռադիո լսողը հարցնում է Անձրև երգը կերկեք։ Անձրև երգը արդեն երգել է Հասմիկը, դուք կարող եք մի քիչ հետ տալ լայվը եւ կլսեք արդեն կա։ Ավարտից հետո հաղորդման ավարտից հետո երգը կա արդեն կարևորը։ Էնպես որ ճաշակ, լավ ձայն ու դրական մարդ Աշխեն Ավետիսյանն է ասում։ Շնորհակալ եմ շատ Աշխեն։ Շատ ակտիվ են մեր ռադիո լսողները, կարծում եմ շատերն են այսպես։ Մերպես, մենք էլ ենք ամեն երգի ժամանակ ինչ որ դրվագներ ենք հիշում, որ կա ասոցացվում է այդ երգի հետ, է Սահոլովակ լինի, համերգային ինչ որ տարբերակ, չգիտեմ, ոմանք Անձրևն են հիշում։ Ես հիշեցի այդ ձայներիցներ արձագանքի կասետաները, հա։ Այո, այո։ Նաև բուրըն համերգային գործունեություն այդ տարիները, երբ բազմաթիվ էին համերգները եւ մարզամերգ գային համալիրում եւ այլ տեղերում, նաեւ հիշում եմ այս ամբողջ Հայաստանով մեր։ Մեզ ուղարկում էր, հա, այսպես մաստերինգ առած այդ ժապավենային տարբերակներով, եթեր հերարցակեին, երբ չկային այն ժամանակ CD-ները եւ համակարգիչները։ Իսկ հիշում եք այդ կասետները ինչպես էին կանում, որ արագ առաջ տայինք երգը կամ հետ մատիպի գրիչ։ Հիշում եմ ես այդ։ Լուսինե, մենք հին ենք։ Ես մեր տեսքին մի խապնել։ Մեր տեսքին խապնվել պետք չի։ Ինչեր ենք մենք հիշում, այո։ Այո։ Բայց հաճելի հիշողություններ էին, ինչ խոսք, դրանք էլ ուրիշ գույն են տվել մեր հիշողությունների։ Երբ չկային բջջային հեռախոսներ, բայց կային կասետներ։ Այո, եւ եւ կար ավելի ռեալ շփում, ավելի մտերիմ։ Իրական կյանք։ Իրական կյանք կար, այո։ Կար համացանց։ Եվ բոլորը չէին ուշանում ժամադրությունից, հա, գալիս եւ այսպես։ Գիտես ինչը չէին ուշանում, որովհետեւ ճանապարից չէին կարող զանգահարել, ասել 5 րոպեից կհասնեմ։ Այո։ Այս հնարավորությունը կար։ Զանգում ես, միևնույն է, նա ժամանակին դեռ չի հասնում։ Դե պիտի իմանաս ու ինչ ժամ ասես, էլի, որ ժամանակին հասնես։ Ես ուզում եմ լսել դարձել Հասմիկի կատարումը, կարծում եմ ռադիո լսողները եւս համակարծիք են, էլ ինչ սիրուն անակնկալուն եք մեզ համար։ Ուշեր արտածված։ Ուրեմն ես ունեմ հետաքրքիր շարք մի քանի երկերի, որտեղ որ համագործակցել եմ այլ հեղինակների հետ, այսինքն եթե հիմնականում եւ խոսքերը եւ երաժշտությունը իմն են, այս դեպքում շատ համագործակցել ենք Ավետի հետ Բարսեղյան։ Մեր Ավետի։ Մեր Ավետի։ Սիրելի Ավետի։ Մեր շատ սիրելի, մեր մի այլ մոլորակային Ավետի հետ։ Եվ երբ ծնվեց հոգիս երգի մեղեդին, ես զգացի, որ այս երգի բառերը ես չպիտի գրեմ, եւ Ավետին ստանձնեցի այդ վարտավորվածությունը դժվարին, եւ ստեղծեց հիշում եմ հոգիս, այո, հոգին տակնու վրա է անում, եւ ստացվեց համագործակցությունը, այո, ստացվեց գախնի վեբ, հետո մի քանի երգեր կան, որ Ավետն է խոսքերը։ Իդեպ դա շատ բարդ բան է, երբ հեղինակը ինքը միշտ իր համար գրում է, հա, եւ խոսքերը եւ երաժշտությունը, եւ օրից մեր փորձում է վստահել մեկ այլ անձի, այսինքն փորձում է կիսել իր աշխարհը, հա, ներաշխարհը ստեղծագործական այլ հեղինակի հետ, դա շատ բարդ է, նաեւ լեզուն հասկանալ մեկը։ Այո, այո։ Գիտեք, այս դեպքում շատ օգնեց մեզ այն, որ մենք մինչ համագործակցելը արդեն ընկերներ էինք, այսինքն նույն դպրոցն ենք ավարտել, հետո արդեն ինչ որ երկի պետական թատրոն ընկերացել էինք, ավելի շատ լավ ճանաչում էր, այսինքն իմ ներաշխարհին քիչ թե շատ ծանոթ էր եւ հասկանում էր ինչ է պետք ինձ։ Ավետն էլ ունի ուրիշ ներաշխարհ, շատ օր ներաշխարհ, եւ երբ կարդում ես նրա գրածները, ասում ես այսքան էմոցիա, այսքան մտքեր որտեղից քես։ Ավետին ջերմ ողջույնն է։ Ողջունում ենք Ավոյան, Ավետ այն մարդկանցից է, ում հետ պարզապես կարող ես նստել եւ լռել։ Ոչինչ չխոսել, այդ շատ խոսուն ավելի կլինի միգուցե, քան նստես ինչ որ
չաչանակի պես էքսամ խոսես։ Ինձ թվում է երկուսն իրար հետ եւ պիտի խոսի։ Այո, այն դրամատիկություններ կա, երբ որ ոչ ոք չի խոսում, միայն Ավետն է խոսում։ Օ, դե լուր խոսես, Ավետը խոսի։ Հայտնի եւ չխոսի։ Չէ, ես տեսել եմ Ավետին։ Դա այդպեսի բան։ Այդպեսի բան։ Ես այո, Ավետը Ավետը այդպեսին էլ է լինում։ Ավետի աշխարհը շատ հետաքրքիր եւ խիտ է, շատ։ Մի խոսքով Ավետ ջան, քեզ շատ սիրում ենք։ Եվ հոգիս ստեղ երկն եք հիմա վայելում Հասմիկ Կարապետյանի կատարմամբ, մեծ սիրով։ Լսենք։ Այո, լույսը նորից։ Բավոներ, ծափարություններ Հասմիկ Կարապետյանին։ Հասմիկ, երկի ընթացքում հարց ծագեց ինձ մոտ, որտեղ ես կարողանում լիարժեք մնալ ինքդ քեզ հետ։ Եվ այդ որ ժամանակը հատվածն է օրվա։ Երբ երեխաները քնած են։ Չէ, երբ բոլորն են քնած, ինձ թվում է։ Երբ բոլորն են քնած։ Երբ գիշեր է։ Ես չեմ սիրում օր, ես սիրում եմ գիշեր, որտեվ օրվա մեջ կյանքի բերումով այնքան խառն է հիմա իմ կյանքը եւ այսպես անընդհատ վազքի մեջ շտապում եմ, որպեսզի ամեն ինչ հասցնեմ, ամեն ինչ անեմ առաջին հերթին երեխաներիս համար։ Շատ եմ սիրում ինքս ինձ հետ մնալ, ես կարոտում եմ այդ երևույթը ինքդ քեզ հետ մնալու։
դրա համար ուրախանում երբ արդեն երեխաները քնում են, բոլորն են քնում։ Բոլորը քնում։ Ինչպես ասաց Լուսինեն։ Եվ ես կարող եմ դուրս գալ մեր պատշգամբ, այսպես ժամերով նստել, ոտքերս բարձր, այսպես դրած ինչ որ աթոռի կամ հարմարավետ, եւ ուղակի լռություն վայելել։ Ես սիրում եմ լռությունը, որտեղ այդ լռության մեջ վերջապես ինքս ինձ եմ վերգտնում։ Ինքս իմ հարցերն եմ ինձ տալիս, մտածում եմ, խորհում եմ եւ հասկանում եմ, որ այն հասմիկը, որը կա իրականում, այ եկավ հիմա։ Բայց շատ հետաքրքիր process է դա։ Դե շատ հետաքրքիր պիտի լինի ու դա ինձ թվում է դա հաց ու ջրի կամ օդի պես կարևոր process է, առանց որի հնարավոր չէ։ Այո, կարծում եմ ինքնաճանաչման համար միայնություն եւ լրություն ժամանակ առ ժամանակ պետք է։ Ես երբեք չեմ կարողացել այսպես խառը շփումների մեջ կյանքի ընթացքում ինքս ինձ ճանաչեմ, որտեվ տարբեր էներգիաները քո վրա ներազդում են, խանգարում են։ Խանգարում են ինքդ քեզ ճանաչես եւ ասեմ, ես բավականին ուշ ինքս ինձ ճանաչեցի 40-ից հետո նոր։ Օ, բայց կարևորը ինչ է, մենք ես ինքս ինձ չի ճանաչում։ Իսկ հետաքրքիր է, ինքդ քեզ հետ շատ անկեղծ ես, կարողանում ես լինել օբյեկտիվ եւ անկեղծ։ Այո, կարողանում եմ։ Շատ հետաքրքիր մի նոր, այսպես ունակություն է բացվել իմ մեջ, ես չեմ քննադատում ոչ մեկի, ես հասկանում եմ բոլորին, մարդկանց համար կարողանում եմ արդարացումներ գտնել, բայց շատ հիմնովի, հա, այսպես ոչ թե ուղակի, որովհետև ես եմ դա ցանկանում, ես տեսնում եմ պատճառը, ես հիմնավորում եմ, արդարացնում եմ ինչ-ինչ քայլեր մարդկային, եթե միգուցե առաջ կքննադատեի, մարդը շատ ավելի լայն է, քան մենք պատկերացնում ենք, այսինքն մարդու ներաշխարը, սպասելիքները, կյանքի հետ կապը, տիեզերքի հետ կապը, աստու հետ կապը, ինքը շատ ավելի խորն է, լայն է եւ միանշանակ բաներ չկան, ամենտեղ աշխատում է այդ հարաբերականը։ Հասմիկ, ինչպիսի խորը եւ փիլիսոփայական մտքեր եք։ Իսկ երբեւե եղել։ Իգնատ ջան, ես եկել եմ դրան, հավատացեք իմ կյանքը։ Ես ուզում հասկանալ, դուք որովհետեւ ուսմունք եք ուսումնասիրել։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Իմ հայրն ինձ քննադատում է առ այսօր դրա համար, ասում է՝ դու քիչ ես կարդում, դու ավելի շատ պիտի կարդայիր, դու ավելի շատ պիտի ուսումնասիրես, քեզ հետաքրքրող բնագավառները ավելի, ասում եմ՝ ոչ, ես սիրում եմ ինքս գալ, սխալվել, բայց ինքս գալ, եթե ես մի բան չեմ զգում, ես չեմ հավատում դեռ այդ բանին, ես պետք ազգամ ամբողջությամբ քո միջով պիտի անցնի։ Միանշանակ։ Իսկ եղել են դեպքեր, երբ բնության լռությունից խելագարվել ես, այնքան բարձր է եղել այդ լռությունը։ Այո, այն իմաստով, որ երբեմն ձանձրացրել է այդ լռությունը ինձ, այնքան ուժեղ է եղել, ասածիդ պես, որ արդեն ձանձրալի է եղել, ես փախչել եմ դեպի, բաց ես եղել ձայն իջեցնել, իջեցրել եմ եւ գնացել եմ դեպի ցիվիլիզացիա, այսպես ասեմ։ Երբեմնի խենթ հասմիկից ինչ որ բան մնացել է այդ, օ, ոչ թե ինչ որ բան մնացել է, ես կասեի ավելացել է, ասել է, այո, ես չեմ կորցնում այդ խենթությունը ու չեմ էլ պատրաստվում, որովհետև եթե ես դա կորցնեմ, ես էլ հասմիկը չեմ լինի։ Միգուցե շատերի համար ես ունեմ ինչ-որ տարօրինակ բնավորության գծեր, ոչ թե տարօրինակ, այլ շատ ինքնատիպ։ Այո։ Նրանք քոնն են։ Մեկի էլի, ես դպրոցից այդպեսին եմ եղել։ Ինձ բոլոր ուսուցիչները ասում էին, Հասմիկ ջան, մենք էսպիսի բան չենք տեսել մեր կյանքում։ Չար ես եղել դպրոցում։ Ոչ թե չար էի, շատ գիտեք ինչպեսին է, ես ինչ մտածում եի ասում։ Այո, ես ուզում եի ասել, Հասմիկը ուղիղ խոսքի կողմնակից է, ինչ մտածում է ասում։ Եթե նույնիսկ ոչ ոք համաձայն չէր ինձ հետ, ես ասում էի դա, ես տեսնում եի ինչ-որ հայացքներ ինձ վրա, ասենց չէր խանգարում դա ձեզ ընդհանրապես կյանքում, չէ՞։ Չէ, չէր խանգարում, որովհետև դից հետաքրքիր իմ մեջ համոզմունք կա, դա ամբողջություն չի, դա ամբողջություն չի, պարզապես անկեղծություն է, ընդհանրապես ամբողջության հետ կապ չունի, չշփոթենք մեկը մյուսի հետ, տեսակի տարբերություն, բայց ես յուրաքանչյուր իմ քայլ, յուրաքանչյուր իմ տարբերություն մյուսներից կարողանում էի բացատրել և բոլորը ապշած էին այն։ Դրա համար ուսուցչուհիներս ասում էին, մենք չենք տեսել մի երեխա այս տարիքի, ասենք դպրոցում, որ ինչ-որ բան անի, որը հակասում է բոլորին, բայց հետո այնպես բացատրի, որ մենք բոլորս համաձայն ենք։ Այստեղ կարող ենք ասել ֆենոմենը նրանում է, որ ակտիվ եք, ինքնատիպ եք եւ նույն ժամանակ խաղաղ։
Կայտպիսի բան։ Որովհետև նաև խաղաղությունն է, որ բերում է լսելու ունակության, եթե խաղաղ ներքուս չլինեիք, գուցե չկարողանայիք լսելի լինեիք, մարդիկ չկարողանա։ Շատ հնարավոր է։ Ես երջանիկ մարդ եմ, որ եղել եմ այդպես ակտիվ, այդպես շատ խոսող, շփվող առեսօր, բայց ինձ լսել են։ Խաղաղությունն է ներքին խաղաղությունը։ Հետագայում նաև սկսեցի կոլեգաներին շոկի ենթարկել։ Այո։ Երբ ասում եք, ինչ մտածում եք, երեսին ասում եմ, Հասմիկ, ով է ասա Հասմիկն ասել։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ես ասեմ, հարցազրույցները, եթե իմ նայում են մարդիկ, այսինքն հիմնականում հարց հնչող հարցերի հիմնականում չեն պատասխանել մարդիկ։ Հանրային մարդիկ, կոլեգաներ, շրջանցել են, շրջանցել են կամ անկեղծ պատասխան չեն տվել, հակասել են իրենք իրենց առաջին հերթի։ Ես դա չեմ կարողանում։ Եթե ես ունեմ այդ հարցի պատասխանը իմ տեսանկյունից, ես ասում եմ, թեկուզ թող 5 հոգի հետո իմ մասին ինչ-որ վատ բաներ ասեն դրանից հետո, կամ չհամաձայնեն, կամ անուն կպցնեն, ինձ համար դա նորմալ է։ Ի վերջո ամեն մեկը իրավունք ունի կարծիք հայտնելու, ամեն մեկը իրավունք ունի համաձայնելու կամ չհամաձայնելու, այնպես որ մարդու ընտրությունը Բայց ես չեմ պատրաստում առաջին հերթին ինքս ինձ խաբել, հետո բոլորին չեմ ուզում։ Լիարժեք կին զգալու համար ինչ է անհրաժեշտ կնոջը, ինքնավստահ կին լինելու համար ըստ քեզ։ Ой, եթե մի քանի տարի առաջ այս հարցը ինձ տայեք, ես կասեի ընտանիք, երեխաներ, մի 10 տարի առաջ, այո։ Բայց ենք իրար հասկանում։ Հա, Լուսինե ջան, բայց չգիտեմ, ասեմ ցավոք սրտի, թե այս դեպքում, որտեղ բնությանը մի քիչ հակառակ է, մի գուցե կնոջ առումով, բայց կայացած կնոջ մասին եմ խոսում։ Կայացած կնոջ մասին ինքնարեալիզացումը, այսինքն, եթե կինը չի ինքնարեալիզացվում, ինքը միևնույնն է, կատարյալ երջանիկ չի կարող լինել, որովհետև անընդհատ ինքն իր հետ կոնֆլիկտի մեջ է լինելու։ Անթատ ինչ-որ բան պակաս է լինելու, եթե կինը ներդաշնակ է այդ հարցով, ինքը ընտանիքում էլ է լավը լինում։ Վերջ, ու չի խանգարում տղամարդուն։ Չի խանգարում։ Ընտանիքի տղամարդուն չինի արդեն ասում, չի խանգարում։ Ես խնդրում հայաց գցեք դեպի տղաների կողմը, տղաները արդեն քնեցին։ Ու ասում ես ինչքան շատ խոսեցին։ Ես ասեմ, տղաները արդեն շատ լավից ճանաչում են եւ նախապես գիտեին, որ այսպես է լինելու, եթե ուրիշները ասեն 20 երկ են երկում, իմ դեպքում ասենք 7, որտեւ խոսում եմ։ Քանի որ արդեն մի ժամից ավել անցել է եւ մենք չենք զգացել ինչպես է անցել, ունենք գրեթե 23 րոպե առաջարկում եմ էլի լսենք երգ։ Շատ լավ։ Եկեք այս պահին ցենց մի քիչ արտնացնենք բոլորին գախնի վեպը, հա։ Այո, գնացինք։ Բոլոր երկերը գիտենք, Հասմիկի պարզվում է։ Seré
աշկինքն ու ծողը նավիրեն։ Մենք վայելում ենք հերթական կատարումը, երաժշտական առավոտն է ուղիղ եթերում սելյուն կրիներ և մեր այսօր վառաջո համերգը տևական դադարից հետո իր կենդանի կատարումներով նվիրում է մեզ Ասմիկ Կարապետյանը, որի համար մենք շատ շնորհակալ ենք, իհարկե դեռ ունենք ժամանակ, շարունակենք հաղորդակցվել, Ասմիկ, այնուամենայնիվ այ անցած ստեղծագործական ուղու մի հատված, որը քեզ համար առավել քան կարևոր է եւ անջնջելի հետք է թողել որպես արտիստ, որպես ստեղծագործող։ Ես նաեւ հիշեցի այս ընթացքում Դերհովայի այդ գործակցությունը, որտեղ ոճային առումով բավականին մեծ փոփոխություն կար թե երաժշտական առումով, թե չգիտեմ, տեսահոլովակներում ոճային առումով միստիկ ինչ որ բան էի նկատում այդ գործակցության արդյունքը այդպեսին էր, այո, դա ինչ որ հետաքրքիր բան թողել, հետքեր թողել միստիկ ուրիշ տեսակի։ Միստիկը լավն էր։ Ես այսպես ասեմ, Դերհովան, եթե խոսեցինք իր մասին, ինձ համար ճաշակի առումով համար առաջինն է, այսինքն մեր քաղաքում, եթե ես կհամագործակցեմ, ապա միայն իր հետ, գործիքավորումների առումով, երաժշտական պրոդյուսինգի առումով։ Հետո մենք շատ նման, ուրեմն, մտածելակերպ ունենք երաժշտության մեջ, ինքը շատ ավելի զարգացած իհարկե, քան ես, որովհետև ինքը Կանադայում ծնվել, մեծացել է, աշխատել է բազմաթիվ խմբերի հետ, պոպ աշխարում եւ ոչ միայն, նույնիսկ CD-ներ են պատրաստել, հա, ձայնասկավառակներ իրենց համար։ Փորձառությունն ավելի մեծ է։ Այո, ավելի մեծ է, ավելի ինքը լայն է շրջանակները, բայց ինքը միշտ, երբ որ 2000 թվականին եկավ Հայաստան արդեն այստեղ մնալու, ստեղծագործելու, ասաց, որ Հասմիկ, հայ իրականության մեջ միակ մարդը, ում հետ ես կհամագործակցեմ, դա դու ես։ Այսինքն սկզբում այդպես էր։ Հետո մեր համագործակցությունը վերածվեց ընկերության, հետո հասկացանք, որ շատ նման ենք մտածում երաժշտության մեջ, մենք միասին, երբ որ աշխատում ենք, դա մի այլ հաճույք է, երբ որ ինքը գործիքավորումն է անում, ասենք, իմ հեղինակային երգի, առանց խոսելու, այսպես աչկերով ասում ենք, ինչ է պետք, այդ կարգի նման ենք մտածում։ Ես շատ հավանում եմ իրեն իբրև երաժիշտ, եւ մեր արդեն երևի թե երկրորդ զուգերքներ Անհնարը, որ նստիս կարծում եմ ստացված գործ է, որովհետեւ ժամանակակից ռիթմեր են, հետաքրքիր մեղեդի եւ 6 ամիս միայն աշխատել ենք այդ գործի վրա, մինչ տեսա հոլովակ նկարը հանելը, փոխում ենք, նորից ենք փոխում, մի խոսքով այդպես։ Իրականում կհնչեն, կլինեն նոր համագործակցություններ Դերհովայի հետ։ Իսկ այ հատվածներից, կարևոր հատվածներից այն կյանքիս, այո, առաջին հարցին անդրադառնանք։ Տիգրան ջան, ես այդպիսի պահեր շատ-շատ եմ ունեցել իմ կյանքում, որ արժանի են հիշելու եւ շատ մնայուն են ու կարևոր, բայց ես կառանձնացնեմ ինքս ինձ համար, ուրեմն 2002 թվականը, երբ որ ստեղծվեց ես գնում եմ սիրելիս երգը, եւ ես հասկացա, որ ես մենակ եմ այդ աշխարհում, այդ ճանապարհի սկզբին, ու ես պետք է մենակ կերտեմ արդեն իմ ստեղծագործական ճանապարհը, առանց ոչ մեկի օգնությամբ, ու ես այդ ժամանակ վերգտա այն իսկական Հասմիկին, որը որ իմ մեջ ապրում էր, եւ ոչ թե այն ժամանակ ապրում էր թելադրանքով, այսինքն ես էի իմ որոշում, թե ինչ պիտի երգեմ, ոնց պիտի երգեմ, ստեղծագործական ազատության մասին է խոսքը։ Այսինքն ես չէի հարմարվում, ես ինքս էի թելադրում եւ չեմ կարող չկարևորել այդ իմ կյանքի ճանապարհի սկիզբը։ Ստեղծագործական ազատություն, ազատման ազատությունը վրա կանգնելու այդ պահներ։ Այո։ Եվ այո, ես ամուր կանգնեցի ստեղծագործական առումով եւ թե որպես մարդ այդ ժամանակ։ Առհասարակ ազատությունը նաև բերում է դժվարությունների, բնականաբար, ճիշտ ընտրության, չխառնվելու, եւ այստեղ փորձառությունն է մեծանում այդ ժամանակ, եւ յուրաքանչյուր փորձություն կարևոր են մեր կյանքում, եւ յուրաքանչյուր փորձություն հենց այնպես ուղակի չեն հայտնվում, դրանք մեզ օգնում են ինչ որ բաներ բացահայտել։ Ասեմ, ավելին պետք է շնորհակալ լինենք այդ փորձությունների, որտեղ այդ փորձությունները, եթե չլինեն, դու չես կոփվի այս կյանքում։
լինում են նաև դեպքեր, երբ ամենածանր փորձությունն ես հաղթահարում, բայց վերջում այդ մարդուն, ով այդ փորձությունը քեզ պարգևել է, շնորհակալություն ես հայտնում։ Եղել են այո այդ դեպքեր շատ, որովհետև հենց այդ փորձության շնորհիվ է, որ գնահատում ես այն ինչ ունես, կամ այն ինչի հասել ես, որ չէիր հասնելու։ Այսպես որ ես նաև հասկացա, որ ինքդ քեզ վերագտնելու հարցում քեզ մոտ մի քանի անգամ են եղել նման պահեր, ինչպես դու նշեցիր։ Հոգեբանի անկյունն է մեզ մոտ։ Այսօր հոգեբանական, ես ուր գնում եմ, ինչ որ վերջում չէ, եկեք այդպես չանենք էլի։ Տանջենք։ Այո, ուղղակի այդպես վերգտնում, բայց ինքնաճանաչում արդեն 100%-անոց, դա իհարկե այն ժամանակ չէր, հիմա է։ Ահա, այ տեսնում ես։ Կարևորը հիմա է։ Հիման է կարևոր, գնահատենք ներքան։ Բայց եթե այդ ամեն ինչը չլիներ, ես հիման չէր լինի։ Այո, իդեպ այստեղ ջերմ ողջույնները շարունակում են քեզ ուղել։ Մարինա Թագակչյանն է գրում միշտ երիտասարդ ու շնորհալի հասիկո։ Մարիչկա, պրիվետ։ Հայ, այսպես ենք շփվում ենք։ Երկի ամեն երկի հետ արտանանում են երիտասարդության հուշեր։ Շնորհակալ եմ Հասմիկ ջան, շնորհակալություն Հանրային ռադիոյին գեղեցիկ եթերի համար։ Մենք ենք շնորհակալ, որ արձագանքում եք։ Եվ այստեղ Լուսնյակը, Լուսնյակի կոմենտները շատ եմ կարդացել այսօր։ Ուրիշ Լուսնյակ առավոտ ես պարգևել, Հասմիկ, որովհետև որքան հասկանում եմ, ամենասիրելի երգչուհին ես, եւ հարցում եմ ոնց կապ հաստատենք Հասմիկի հետ, ինձ թվում է սոցիալական կայքերի միջոցով ամենալավ տարբերակն է։ Վիկան Խաչատրյան ասում է բարի լույս ձեզ եւ մեր սիրելի քնքուշ Հասմիկ Կարապետյանին, ասում է ոնց եմ հուզվում, շնորհակալ եմ շատ, Լուսնյակի էմոցիաները այստեղ ամբողջությամբ արտացոլվում են, եթերից հետո անպայման կընթերցես Հասմիկ ջան, անպայման։ Այստեղ այս բեմումը երգեք, շնորհակալ եմ Հասմիկ ջան անկեղծ ջեր մաքուր էմոցիաների համար, որ հաղորդեցիք մեզ, շնորհակալ եմ, որ ինքդ քեզ հավատարիմ ես մնացել տաղանդդ եւ Աստծո տված շնորհն անսպառլինի Քրիստինա Թորոսյանն է գրում։ Ես մի հարց ունեմ կապված այ քո լսարանի հետ, նաեւ ֆանատներ, ես հիշում եմ այ տարիներ առաջ Հասմիկ դու չէր զլանում եւ այսպես բարիս բունի մասով ֆանատների հետ անձամբ գրվում էիր, հաղորդակցվում էիր, հանդիպումներ էիք ասվակեցում։ Ես հիշում եմ այ անգամ ես նույնիսկ մեքենայով դու գրվում էր, այս մեր սային ֆանատն է, ես պիտի չանտեսեմ նրա հարցերը, չգիտեմ, պիտի գրվեմ։ Կար այդպիսի բան։ Ահա, այսօր այդ լսարանից ինչ է մնացել եւ կա այդ կապը թե ոչ այ ֆանատների հետ, երկրպագու։ Բնականաբար ժամանակի առումով անհնարին է այդպես անընդհատ կապ պահել, այո, հիմա էլ չեմ կարողանա, եթե ցանկանամ, բայց փորձում եմ չանտեսել, եթե մարդիկ ինչ-որ հարցով ինձ ուղում են, հարցեր են գրում կամ պարզապես ուզում են շփվել, ես չեմ կարողանում անտեսել, բայց դաթարը չի ազդել, դաթարը չի ազդել։ Գիտեք ինչի եմ ես շատ ուրախ, որ այն մարդիկ, ովքեր միշտ ընդունել են ինձ իմ երկարվեստով, առ այսօր կան, այսինքն այդ դրա մասին էր։ Հա, նույնիսկ այս դաթարը եղավ, նույնիսկ այս ամեն ինչը, նրանք կարող են ինձ պարզապես մոռանալ, որտեվ միշտ էլ գալիս են մեզ փոխարինողները, նոր հետաքրքրություններ, նոր ոչ, նոր երկեր եւ այլն, երկիջ երկչույներ, բայց այն մարդիկ, ովքեր ի սկզբանե ինձ հետ են եղել, ինձ հավատարիմ են, այո, դարմով։ Այդտես արյուտես լսարանը եւս արթուն է այսօր, դրա մասին շատ ակտիվ են Միչայելոց, շատ դրարումները եւ շնորհակալ եմ իրենց շատ, ու միայն ջերմությունն է, միայն ջերմությունն է, ինձ թվում է մի քանի հոգի գործերն են թողել, լսում են մեր եթերը, նայում են մեր եթերը, մի քանի տնօր են արդեն յարթային երևի այսպես ման են գալիս միջանցքներում, որովհետեւ աշխատողները գործերը թողած մեր եթերն են, նայում այսօր ներողամիտ եղեք հարգելի տնօրեններ, ունենք քիչ ժամանակ, ինչ ենք լսելու, հիմա թող պայմանավորվեն, հասցնենք մեկը կլսենք, բայց գուցե երկուսը լսենք, գուցե երկու երկ լսենք, 10 րոպե ունենք ընդհանուր առմամբ, 10 րոպե, 10 րոպե, այո, բայց ուզում ենք երկու երկ լսել էլի, մի բան ասեմ, հետո անդրադառնանք երկու երկրային, եթե իհարկե կարելի է, քանի որ այսքան մարդ կա, ովքեր որ արթուն են, հետաքրքրվում են եւ դեռ մեզ հետ են եւ սիրում են իմ երկարվեստը, ինչպես հասկացա։ Ուր կան լսելու։ Այո, ես կարող եմ ասել, թե որտեղ կարող են գան։ Այո, լսեն։ Քեզ համար այո։ Ուրեմն այս կիրակի, սեպտեմբերի 26-ին, վաղը, վաղուր ենք գալիս, Աստղ ժամը 9:30-ից Կամի ակումբում կկանա մեր մենահամերգը։ Սա իհարկե գովազդ էր հանրայինի եթերում, բայց ոչինչ։ Իմ դեպքում ասեցիք ոչինչ։ Այո։ Մի խոսքով վաղը կարող եք համերգին մասնակցել, օրինակ Լուսիա, ճիշտ եմ, ճիշտ անունը ասացի, Լուսնյակ։ Այո։ Լուսնյակ ջան, այ կարող եք գնալ Կամի ակումբ 9:30-ից 3-ը։
Ուրեմն ես գնահատեցի։ Հետո մոտենալ Հասմիկին, շփվել, նկարվել, չէ՞ կարելի է, չէ՞։ Իհարկե, մենք կարող ենք։ Իսկ ծաղկեփնջերը դեռ արդիական են, չէ՞, մեր օրերում։ Ծաղկեփունջ նվիրել արտիստին։ Այո, այո, ասեմ ավելին, իմ անցյալ համերգին իմ դասընկերները վարդի թերթիկներ էին, այսպես։ Այ, չաճելի է։ Չեք պատկերացնի, իհետ։ Մի խոսքով շատ լավ դրական երեկո ենք անցկացել։ Ա որը սպասվում է նաև վաղը։ Եվ սա կարելի փորձ համարել վաղվա համերգի փորձ։ Այո, սա ելույթ էր ուրիշ գեներալնի։ Լսենք, ինչ ենք։ Լսենք, ես ինձ համար առանձնաց միշտ առանձնացել եմ մի հեղինակի, որին շատ սիրում եմ եւ ընդունում եմ եւ իր երգերից եմ կատարել թե խոսքերը, թե երաժշտությունը։ Խոսքս Գիսանե Պալյանի մասին է, Էմպիրայի խմբից, այո։ Ըստի շատ խորը մարդ իր երուհին եւ իսկապես շատ հետաքրքիր երգեր է գրում եւ մեր համագործակցությունը երկրորդ թվով երբեք չես իմանա երգներ, որն ունի տեսահոլովակ, բոլորը գիտեք։ Այո։ Հիմա փորձենք գնացինք կատարել լսարանի համար։
Ամեն երկը մի պատմություն է, յուրաքանչյուրիս համար տարբեր պատմություն կապված մեր օրերի հետ, եւ դրա համար կարծում եմ յուրաքանչյուր ռադիո լսող հիմա ասում է շնորհակալություն այդ պատմությունները վերհիշեցնելու համար։ Եվ յուրաքանչյուրը կրկին գտավ իր աշխարը։ Շնորհիվ տեղափոխվեց իր աշխարհ, այո։ Ասում ենք, այնքան շնորհակալ ենք քեզ այս առավոտի համար, քո անկեղծության, քո ջերմության, չգիտեմ, քո էմոցիաների, քո լինելու համար։ Էներգիայի համար նաեւ։ Հույսում եմ, որ այդպես է իրականում։ Եվ ինտելեկտուալ զրույցի համար նաև, որտեղ ոչ բոլորի հետ կարող ես այսքան խորությամբ շփվել եւ հաղորդակցվել, ինչպես կես։ Միշալոց, գնում եմ ինձ հետ ավելի շատ խոսում են։ Չէ, բայց ես օրինակ ուզում եմ հիմա դե խոսելուց լավ ես դրա համար էլ խոսում են, բայց ես ուզում եմ շատ արագ հաջողություն ասենք մեր ռադիո լսողներին ու Հասմիկին վերջին անգամ տանջենք այսօր, մի երգ էլ լսենք, որ հասցնենք գոնե քեսը երգի հնչեցնել։ Մաղթանքը մեկն է, նորանոր ստեղծագործական վերելքներ եւ շատ արագ, որպեսզի դու կրկին հայտնվես այն ճանապարհին, այն բարձունքին, որին եղել էր տարիներ առաջ։ Մնաս այնպեսին, ինչպեսին կաս, չփոխվես, միայն կատարելագործվես, այն քո ջերմությունն ու մաքրությունը միշտ թող քեզ հետ լինի։ Սպասում ենք նորություններին։ Հասմիկ Կարապետյաններ մեր այսօրվա ռադիո համերգերոսուհին։ Եվ իհարկե առաջարկում ենք յուրաքանչյուր շաբաթ առավոտ հետևել մեր ծրագրին, միշտ անակնկալներ են մեր եթերում եւ վերջում եւս մեկ երգ հասնի։ Շնորհակալություն էլ բոլորին։ Շնորհակալություն տղաներ։ Ձեզ, մեր ամբերությանի նաեւ տեխնիկական եւս մեկ անգամ Հասմիկ Կարապետյան եւս ջերմ շնորհակալություններ։ Ես էլ եմ շատ շնորհակալ եւ այսքան խոսեցինք մայրությունից, ես ցանկանամ, որպեսզի վերջին երգը համերգ ավարտենք իմ Տաթև երգով, որը հենց ես եմ գրել իր համար։ Վերջ։ Տաթևի համար երգը գնացի։ Հատուկ Տաթևի համար։ Կամ բոլոր մայրիկների, աչիկների համար, անունները կարող են փոխել։ Իհարկե։ Thank you.